Թեմային անդրադառնում ենք նաև հեռանկարի տաղավարում, և ես խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանին։ Հեռանկարի տաղավարում է Հայաստանի արտգործնախարարի տեղակալ Շաբաշ Քոչարյանը, շնորհակալություն պարոն Քոչարյան։ Մյունխենի համաժողովը կրում էր հետևյալ խորագիրը. Դուրս թե ներս, Ռուսաստանի և Եվրոպայի միջև ընկած երկրները, այսինքն խոսքը մասնավորապես հետխորհրդային տարածքի մասին է և մասնավորապես մեր մասին, այսինքն հենց մեզ էր նվիրված, կարելի ասել։ Ինչ-որ առումով, այո։ Եվ ինչ-որ բան առաջընթաց նկատվեց այդ առումով, եթե ընդհանուր վերցնենք ոչ միայն Հայաստանի։ Կարևորը նա է, որ Մուշենյան այդ կարևոր հաղորդաշարում, որը մեծ լսարան ունի, ուշադրության կենտրոնում է, այդտեղ ևս մեկ անգամ և շատ հստակ մատչերի ձևով ներկայացվեց Հայաստանի արտաքին քաղաքականության հիմքը։ Եվ հենց այդ հարցադրումը Արևմուտք և Ռուսաստան հնարավորություն է տալի այդ արտաքին գործերի, այս արտաքին քաղաքականության հենքը ներկայացնելու համար։ Եվ դա շատ փայլուն ձևի արվեց։ Այսինքն, եթե ես խոսում եմ հենքի մասին, ապա ակնհայտ է, որ մեր արտաքին քաղաքականության խորքային հենքը կայանում է նրանում, որ մենք ընդհանուր առմամբ միշտ կողմնակից ենք եղել, եթե վերցնենք այն հայտնի թեզը քաղաքակրթությունների բախում, թե երկխոսություն, մենք միշտ երկխոսության կողմնակից ենք եղել, դա պատմականորեն ձևավորված առաքելություն է, ես կասեմ նույնիսկ այս ժողովրդի և ելնելով և մեր պատմական փորձից և աշխարհաքաղաքական իրավիճակից, մեր հարևաններից մենք հետևողական տարել ենք այդ գիծը։ Ընդ որում այդ գիծը ըստեյության գործել է բոլոր նախագահների օրոք, այս կամ այն շեղումներով, բայց ընդհանրապես դա էլ է։ Ներկայացնել, այսինքն ոչ թե հակադրություն, ոչ թե կոպիտ ասեմ կենցաղային լեզվով, ոչ թե մենք մեկի հետ ընկերություն ենք անում ընդդեմ մյուսի, այլ մենք շահագրգիռ ենք, որպեսզի լինի ներգրավվածություն տարբեր քաղաքական ուժերի, տարբեր ուժային կենտրոնների շահերը, որպեսզի ներգրավեն մեր տարածաշրջանը և ոչ թե լինի, ինչպես դա ասում են, բաժանարար գծել, այլ լինի համագործակցության մթնոլորտ։ Պարոն Քոչարյան, ներկայիս նախագահը շեշտել է, անդրադարձել է հատուկ Հելսինկյան պրոցեսին և 75 թվականի Հելսինկյան ակտին։ Ես գիտեմ, կարդացել եմ, որ որոշ քաղաքական գործիչներ, որոշ փորձագետներ ասում են, որ այդ ճարտարապետությունը, որը ստեղծվել է Հելսինկյան պրոցեսի արդյունքում, այն հնացել է, ինչ-որ նոր բաներ են պետք, բայց նախագահը կարծես թե շեշտեց, որ այդ ճարտարապետությունը արդիական է, սկզբունքները արդիական։ Բնական է, որովհետև եթե մենք տարանջատենք բուն փաստաթուղթը և այն իրավիճակը, երբ որ Հելսինկյանի զրափակիչ ակտը ընդունվեց, կար խորհրդային միություն, կային փորձեր համագործակցության ներգրավման, նաև խորհրդային միության, եթե մենք այդ ամենից անջատվենք, այն սկզբունքները, որոնք այնտեղ դրված են, ենք մնայուն են և իրենք այսօր էլ շատ կարևոր են և շատ հեռանկարային են։ Այլ բան, որ պետք չի թույլ տալ աղավաղումները, այն ինչ որ ասես նաև նախագահը, որ վերջի վերջո այդ 10 սկզբունքը չափազանց կարևոր են, դրանք մի միասնություն են և չի կարելի փորձել որևէ մի սկզբունք հակադրել մյուսին։ Բնական է, առաջի հերթին խոսքը վերաբերվում էր տարածքային ամբողջականության սկզբունքին, որը փորձում են հակադրել ինքնորոշման իրավունքին, որը նաև հակասում է ՄԱԿ-ի կանոնադրությանը և բուն Հելսինկյան եզրափակիչ ակտին։ Հակադրելու և համադրելու թեմայով, հա, նախագահն ասել է, որ մենք չպիտի փորձենք մրցակցությունից քաղենք այս ռոպեական օգուտներ, ինչի մասին է խոսքը մոտավորապես։ Մոտավորապես այն, ինչ-որ ես կենցաղային լեզվով ասեցի, մենք երբեք չեն կարել ընկերություն մեկի հետ ընդդեմ մյուսի, ելնելով այս ռոպեական շահերից։ Մենք միշտ եղել ենք ազնիվ մեր բոլոր գործընկերների հետ։ Չի եղա այնպես, և դա ցույց տվեց միջելոց Վիկիլիքսը, երբ որ հրապարակվեցին այդ գաղտնի փաստաթղթերը, չկա որևէ կետ, որևէ տուղ, որի համար Հայաստանը ամաչի կամ որի համար զղջա, որովհետև միշտ մենք մեր գործընկերների հետ բաց ենք եղել։ Խոսում ես ամերիկացու հետ, դու բաց խոսում ես նաև Կուշարի հետ, կապված Ռուսաստանի հետ և հակառակը, նույնը վերաբերվում է Իրանին, նույնը վերաբերվում է եվրոպացիներին։
կարծում եմ դրա մասին երկուս։ Այ հարց կար, հարց ու պատասխանի ժամանակ հիշում եք, ասացին, ինչ է Ռուսաստանը ձեզ ճնշել է, որ դուք 13 թվականին ստորագրեցիք Մաքսային միության մասին համաձայնագիրը, եւ խոս գնաց նրա մասին, որ մենք միաժամանակ բանակցում էինք եւ Մաքսային միության եւ ասոցիացիան պայմանագրի շուրջ։ Դա հնարավոր է միաժամանակ բանակցել։ Տեսեք, պատկերացնենք, որ այն իրավիճակը, որը որ կար 13 թվականին, ցավոք սրտին մեզ պարտադրվում էր կամկամը։ Իրոք դա այդպես էր։ Հայտարարություններով մենք տեսանք այդ կամկամը Վրաստանի օրինակով, Ուկրաինայի օրինակով։ Տեսեք, սա արդեն հակասում է մեր արտաքին քաղաքականության հենց հենքին։ Այդ իսկ պատճառով մենք փորձել ենք ամեն ձևի, որ դա չդառնա կամկամ, այլ լինի եւ եւ հաջողվել է։ Իհարկե, 13 թվականին լուրջ նահանջ եղավ այդ տեսակետից, որովհետև եւ Եվրոպան, եւ պետք է ասեմ նաեւ Ռուսաստանը վերաբերվում էին այդ եւ եւին խանդով։ Ոչ, այո, բայց վերջի վերջո իշնուրիմ այն քաղաքականության ուրվարվում էր, այնպես ստացվեց, որ եւ Եվրոպական միությունը, եւ Ռուսաստանը այնուամենայնիվ դա ընդունեցին, հաշտվեցին, եւ հիմա մենք ունենք մի կողմից անդամակություն Եվրասիական տնտեսական միությանը, մյուս կողմից ունենք արդեն ստորագրված համաձայնագիր Եվրոպայի հետ, որը հնարավորություն է տալի բավականաչափ խորացնել մեր համագործակցությունը Եվրամիության հետ։ Ես մի բանի վրա ուշադրություն դարձրեցի Մյունխենում, որ Կոնստանտին Կասաչովը, որը Ռուսաստանի Դաշնային խորհրդի արտաքին հարաբերություններին նախագահն է հանձնաժողովի, եւ Յոհանես Հանը, որը Եվրամիության հանձնակատարն է ընդլայնման հարցերով, նրանք վիճում են գրեթե բոլոր հարցերով, հատկապես Ուկրաինայի հարցը։ Միակ հարցը, որի մասին նրանք չէին վիճում, Հայաստանի հարցն էր, որպես օրինակ, թե ինչպես կարելի է համագործակցել երկու կառույցների հետ։ Ես կարծում եմ, այ որ ասում էի, որ կա երկու մտածում, չէ՞, գլոբալ առումով։ Կամ քաղաքակրթությունների բախում, կամ համագործակցություն։ Հայաստանը փայլուն օրինակ է, որը նայում է դեպի ապագա, որ ապագան այնուամենայնիվ դա ոչ թե բախումն է, այլ համագործակցությունն է։ Եվ այդ տեսակետից մեր քաղաքականությունը դա հստակ ճույց է տալի։ Տեսեք, ցաներ իրավիճակ, երբ որ պատժամիջնորդներ են Իրանի դեմ կապված հենց միջուկային ծրագրի հետ, որը փառք ասո, այս անգուցալուծուեց, ճիշտ է, այսօր էլ դեռ կան վտանգներ, բայց այն հարցերի դրված է։ Նույնիսկ այդ ժամանակահատվածում մենք ունեցել ենք շատ բարիդրացիական հարաբերություններ Իրանի հետ, եւ դա ըմբռնումով էր ընկալվում նույն Վաշինգտոնի կողմից, կամ ուսական այդ պատերազմից հետո 2008 թվականի դարձ Ռուսաստան-Վրաստան հարաբերությունները, այնուամենայնիվ մենք հավատարիմ ենք եղել մեր հարևանի հետ հարաբերություններին Վրաստանի հետ, եւ Կրեմլը դա ամբողջովին մտածել։ Հիմա խոսքը վերաբերում է ավելի խորքային բանին։ Մենք միշտ դիտակցում ենք, իհարկե, մեծ հավակնություն կլիներ հայտարարել, որ մենք միջնորդ ենք եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ մենք օրինակ ենք եւ հարթակ ենք, կարող ենք լինել, որը ցույց է տալի, որ այնուամենայնիվ ապագան դա համագործակցությունն է։ Եվրամիությունը, հսկայական տնտեսական շուկան, նույնը եվրասիականը։ Եթե չլինեին քաղաքական բաղադրիչներ, ապա բնական է երկուսն էլ պետք է ձգտեին միմյանց հետ համագործակցելու, դա երկուսն էլ ձեռնտու է, խանգարող է քաղաքական հատվածը։ Հայաստանը պատրաստ է եւ ցույց է տալի, որ դա հնարավոր է։ Այդ տեսակետից ես կարծում եմ դա շատ մի հատ լուրջ վեկտոր է դրվում, որի մասնակիցը պետք է դրանով բարձանալ նաև Հայաստանն է։ Դարձյալ համադրության մասին Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը դարձյալ համաձայն են շատ-շատ հարցերում, Եվրոպան էլ համաձայն չի թե Ռուսաստանի թե Միացյալ Նահանգների շատ հարցերում, բայց ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները համենայն դեպս արտաքուստ միևնույն քաղաքականությունն են վարում Արցախի հարցում իրենց միջնորդության մեջ, դա այդպես է։ Իրականում դա այդպես է, եւ դա բացառիկ օրինակ է, երբ որ արդեն տասնամյակներ այդ երեք ուժային կենտրոնները, որովհետեւ խոսելով Ֆրանսիայի մասին, ինքը այս կամ այն ձևի ներկայացնում են նաեւ Եվրամիությունը, այո, իրենք բավականին համահունչ են գործում, համաձայնեցված են գործում, եւ դա շատ կարեւոր է։ Դրա պատճառները, իհարկե, կարեւոր է Հայաստանի արտաքին քաղաքականությունը, որ այստեղ էլ մենք թափանցիկ ենք, բաց ենք, բայց մյուս կողմից ես կարծում եմ նաեւ կարեւոր է մի հանգամանք,
որը բազմիցս դրա մասին խոսվել է, երեքն էլ հանդիսանում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ եւ առաքելությունը իրենց կայանում է նաեւ նրանում, որ աշխարի որևէ կետում չլինեն ռազմական գործողություններ։ Հիմա իրենք մի կողմից միջնորդ են, մյուս կողմից ակնհայտ է վտանգը ռազմական գործողությունների վերսկսման։ Դրա վկայությունը 2016 թվականի ապրիլն է։ Այդ տեսակետից կամա-կամա անվտանգության խորհրդի այդ երեք անդամները իհարկե պետք է ընդհանուր շահ ունենան։ Եվ Ադրբեջանը իր գործողություններով նպաստում է նաև Ադրբեջանը իրենց միասնական լինելու, որովհետև այնուամենայնիվ բոլորս հստակ գիտակցում ենք, որ երեք համանախագաները ունեն երկու առաքելություն. Մեկը նպաստել, որպեսզի կողմերը կարողանան գալ փող զիջումների հաշվին ընդհանուր հայտարարի, և երկրորդ թույլ չտալ, որ վերսկսվեն ռազմական գործողությունները, քանի որ առաջին մասը իրենց առաքելության չի կատարվում Ադրբեջանի դիրքորոշման պատճառով, ապա կամա-կամա շեշտադրումը հիմադրվում է երկրորդ առաքելության վրա, և դրա վկայությունը և Վեննայի, և Սանկտ-Պետերբուրգի, և Կրակովի հանդիպումները և հայտարարությունները։ Մյունխենում նախագահը խոսել է նաև Ալիևի Երևանը գրավելու իր խոսքերով զառանցանքի մասին, և նաև ասել է, զառանցանքը զառանցանք է, բայց այնուամենայնիվ մենք ակնկալում ենք ադեկվատ պատասխան միջազգային հանդիպման կողմից։ Ինչպիսի պատասխան դուք կընկալ եք, ինչ պետք է ասեն, ինչպես պետք է կշտամբեին, չգիտեմ, Ադրբեջան։ Գիտեք, խնդիրը միշտ ինչու՞ է կայանում։ Երբ որ խոսում ենք միջնորդների մասին, ասում ենք, իրենք չեն կարող հասցեագրված խոսել, դա իրենց առաքելությունը դա թույլ չի տալի, չնայած եղել են դեպքեր, երբ որ ուղղակի մատնանշվել է Ադրբեջանը, բայց դրանք բացառություններ են։ Հասկանալի է, որ նա, որ սահմանը անցնում է, եթե չի ստանում հասցեագրված պատասխան, դա անկալում է որպես թողտվություն, որպեսզի շարունակեն իր գործողությունը, որի մասին մենք բազմիցս ասել ենք։ Ելքը դրանից համանախագահները տեսնում էին ինչու՞, այ հենց Վեննան, հետաքննության մեխանիզմ, որտեղ կա խումբ, որը անջատ է արդեն ինչ-որ առումով, և որը հետաքննելով կարող է մատնանշել, ահա ինչու Ադրբեջանը ամեն գնով փորձում է դրանից զարմացնել։ Հիմա երկրորդ խնդիրը, նախագահը դիմում է ընդհանուր առմամբ Եվրոպային, չի դիմում հենց համանախագահներին, հասկանալի պատճառով, որի մասին մենք խոսեցինք, խոսքը վերաբերում է եվրոպական երկրներին։ Վերջի վերջում Եվրոպան ամսել է այդ երկրորդ աշխարհամարտը, և շատ լավ գիտի, ինչպես է ձևավորվում այդ մթնոլորտը, ռասիստական, անհանդուրժողական, ծավալապաշտական, որը վերջի վերջո հանգեցրեց պատերազմի։ Այսինքն, այդ փորձը ունենալով և տեսնելով նմանությունը, ըստ էության շատ բաներով մենք տեսնում ենք ըստ էության նույնականացում նացիստական առաջնորդի և այսօրվա մեր հարևանի միջև։ Այդ տեսակետից նախագահի կոչը հենց ուղղված էր եվրոպական երկրներին, որոնք պետք է ավելի հասցեագրված խոսեն, վերջի վերջում բոլորը միջնորդ չեն, միջնորդները երեքն են, և իհարկե այնուամենայնիվ այդ զառանցանք բառը տեղին է նույնիսկ ավելի։ Նո՞ւ տեսեք, ես ձեզ մի թիվ բերեմ, այս տարի մեր հարևան պետության Ադրբեջանի նախագահը կդառնա 57 տարեկան, այս տարի կլրանա 100 տարի, ինչ Ադրբեջան պետությունը որպես այդպիսին առաջին անգամ հայտնվել է քաղաքական քարտեզի վրա։ Այսինքն ստացվում է, որ այդ պետության տարիքը նույնիսկ երկու անգամ չի գերազանցում, կամ նույնիսկ երկու անգամ չկա, քան գործող իրենց նախագահի, և դրանից հետո խոսել այդպիսի հայտարարություններ անել պատմական ադրբեջանական հողեր և այլ եղել է, դա իհարկե զառանցանք է, բայց շատ վտանգավոր։ Մենք այնուամենայնիվ ենթադրում ենք, որ Ալիևը խելագար չի, որ նա պարզապես ինչ-որ բան չի փստացնում, նա ինչ-որ նպատակներ ունի։ Կարող է պատահել, որ նա նպատակ ունի վերջնականապես տապալել բանակցային գործընթացը։ Դա կայուն դինենց նպատակն է, որովհետև այդ Մինսկի խմբի երանախագաների ձևաչափը խանգարում է իրեն մասնավորապես ուժային քաղաքականությունը կյանքի կոչելու հարցում, որովհետև մենք ասեցինք, մշտական անդամներն են իրենց առաքելությունը, նա միշտ ցանկացել է ձերբազատվել դրանից տարբեր մեխանիզմներով, մեկ առաջարկում են լղոզել այդ ձևաչափը, ներգրավել այլ
միջնորդների հարցը տեղափոխում են տարբեր ասիաններ, տարբեր խորհրդարաններ եւ այլ եւ այլ, դա ակնհայտ է։ Դա հարցի մի կողմ, հարցի մյուս կողմը։ Բացի դրանից, ինքն նաեւ այլ խնդիր ունի։ Խնդիրը կայանում է նրանում, որ ադրբեջանցի ժողովուրդը գտնվում է կայացման փուլում, որովհետեւ այդ տարածքում տարբեր ժողովուրդներ են, տարբեր ազգեր են, եւ այդ բոլորը փորձում են միավորել ընդհանուր գաղափարի շուրջ, ու ցավոք սրտի այլ որևէ մոտեցում չի գտե, քան հայացյացությունը, ընդհանուր թշնամի, իսկ ինչու է հենց դա գտել, որովհետև դա նաև նպաստում է ռեժիմի պահպանմանը, որովհետև ցանկացած այլախոհություն, ցանկացած այլ տեսակետ ներկայացնում է որպես Հայաստանի գաղտնի ծառայությունների լրտեսներ եւ այլ եւ այլ, այսինքն այդ տեսակետից այո, շատ վտանգավոր է այդ մտածում եւ իր միջ պատանական է եւ նա ինչ որ դուք ասեցիք լողոզել, ձերբազատվել այդ ձևաչափից, եւ երկրորդը նաեւ օգտագործել հայությունը որպես թիրախ իր այսպես ասած ինքնագիտակցությունը, ադրբեջանական ժողովրդի ինքնագիտակցությունը համախմբելու եւ որպես ազգ կայանալու համար։ Ինձ փողոցում մարդիկ նույնիսկ փողոցում հարցնում են, ինչպես կարելի է բանակցել մի երկրի հետ, որի ղեկավարը ոչ միայն փողզիչումների պատրաստ չէ, այլ ասում է, որ իր նպատակն է քո երկիրը գրավելը։ Ինչպես կարելի է դա անել։ Ես էլ այդ հարցը ձեզ եմ տալիս։ Լրիվ նորմալ հարց է, որը շատ ակնհայտ է բոլորի համար, ահա ինչու նույն միջնորդները շատ պարզ բան են ասել. Հնարավոր չի բանակցային գործընթացում առաջընթաց, քանի դեռ կողմերի միջև չկա վստահության մթնոլորտ։ Վստահության մթնոլորտը բազմաշերտ է։ Բնական է դա ենթադրում է նմանատիպ հայտարարություններից ձերբազատում, դա ենթադրում է այդ ռազմատենչ հայտարարություններ չանել, դա ենթադրում է շատ այլ քայլեր, բայց առաջինը ընդերտին կենտրոնացել են Վիեննայում երկու բանի վրա. այն մշտադիտարկման խմբի կարողությունների ավելացում, եւ երկրորդը, ինչը շատ կարեւոր է, դա հետաքննության մեխանիզմի ներդրում, մի մեխանիզմ, որը Ադրբեջանի միջազգային պարտավորությունն է դեռևս 95 թվականին ստորագրված պայմանագրով, Երակոում եւ Արցախն է ստորագրել, եւ Ադրբեջանը եւ Հայաստանը, դա իր պարտավորությունն է եւ այսքան տարի չի կատարում, ահա ինչու ակնհայտ է, որ առաջընթաց անհնարին է առանց այդ վստահության մտնողը, եւ ամեն անգամ, երբ որ Ադրբեջանը Բաքու խոսում է ստատուս կո մեզ ընդունելի չի, կեղծում են, իրանք ամեն ինչ անում են հենց ստատուս կոն պահպանելու համար, առաջինը եւ երկրորդը։ Ալիևի շնորհիվ ինքը ջանքեր շատ թափեց նրա վրա, որ այն մարդիկ, ովքեր դա դեռ չեն ընկալի, որ հստակ հասկանան, երբևիցե Ղարաբաղը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, եւ խնդրի հանգուցալուծումը մեկն է Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը։ Վերջին հարցը, այնուամենայնիվ, կա քարոշություն, որին անդրադարձավ էլի նախագահը, ասելով, որ Հայաստանը կործանվում է, աղքատ է, չգիտեմ, այստեղ մարդիկ փողոցներում մահանում են, մեկուսացված է եւ այլ, նա շատ պարզ մի ման բերեց, չափադիշ բերեց։ Ինչու այդ դեպքում նավթ ունեցող, չմեկուսացված, գազ ունեցող Ադրբեջանի միջին աշխատավարձը ավելի ցածր է, քան Հայաստանը։ Շատ լավ օրինակ է, շատ լավ օրինակ է, բայց նաև դա եւս մի հիշեցում է, որ իրականում Ադրբեջանը ոչ թե վարում է բանակցություններ, այլ բանակցությունների կողիտակ վարում է տեղեկատվական պատերազմ Հայաստանի դեմ բոլոր ոլորտներում, այդ թվում նաև իր հասարակությանը այդպիսի ներկայացնելու Հայաստանը այնպիսին, ինչպիսին նա փորձում է ներկայացնել, որը շատ հեռու է իրականությունից։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ, Հայաստանի արտգործնախարարի տեղակալ Շավարժ Քոչարյանը, այսքանով ես ավարտում եմ հեռանկարի մասը և խոսքս փոխանցում եմ Հորիզոնի տաղավար։